Բարև ձեզ, ATV 12 հեռուստան Գյուրջյան եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է ձեզ համար աշխատում է Սոնա Տոնականյանը, ներկայացնենք օրվա լրահոսը։ Գրիգոր Վաշաձեն ելել է միասնական ազգային շարժում կուսակցության շարքերը։ Վրաստանի ինդիմատիր միացյալ ազգային շարժում կուսակցության նախագահ Գրիգոր Վաշաձեն ելել է կուսակցությունը։ Այս մասին նա գրել է իր Facebook-յան էջում։ Գրառման մեջ նա խոսել է նաև դիմալու պատճառների մասին։ Վաշաձեն գրում է, որ նման քայլը բարդ է իր համար, սակայն այլ երկ չի գտնում։ 2017 թվականից ի վեր ես օգտագործել եմ իմ ողջ ներուժը վերադարձնելու մեր իշխանությունը մանդատների տեսքով։ Իհարկե շատ հաջողությունների հասել ենք, սակայն կան բաներ, ինչին չեմ կարողանում համակերպվել։ Ես չեմ համակերպվի առանց կուսակցության ղեկավարության հետ խորհրդակցելու կուսակցության քայլերի մասին որոշումներ կայացնելուն։ Չեմ համակերպվի կուսակցության ներսում ու դրսում այնպիսի կերպարներուն, ում պատճառով երբեք չենք վերականգնի ընդրովի վստահությունը։ Վաշաձեն խոսել է դեսպանի վրա հարձակումներ անելու մասին, ընդգծել, որ տպավորություն է մնում, թե կուսակցության ներսում չգիտեմ, որ դեսպանի վրա հարձակվելով հարձակվում են երկրի վրա, որը նա ներկայացնում է։ Վաշաձեն ընդգծել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներն ու Եվրամիության հետ ունեցած հարաբերություններն այսպիսով կուսակցության անդամները ոտնահարում են։ Ինձ համար փոքրամասնություն լինելը կամ մենակ մնալը խնդիր չէ, խնդիրը միայն այնտեղ, որտեղ չգիտեն սովորել իրենց իսկ սխալների վրա։ Վաշաձեն խնդրել է լրագրողներին չանհանգստացնել իրեն, իսկ արդեն նախկին գործընկերներին հաջողություն է մաղթել։ Հիշեցնենք, Գրիգոր Վաշաձեն 2008 թվականի փետրվարի 6-ից եղել է Վրաստանի արտգործնախարար, 2008 թվականի նոյեմբերի 6-ին մշակույթի նախարար է նշանակվել, 2008 թվականի դեկտեմբերից 2012 թվական եղել է արտաքին գործերի նախարար, 2017-ից Միացյալ ազգային շարժում կուսակցության քաղաքական խորհրդի նախագահն է, իսկ 2019 թվականին կուսակցության նախագահ է դարձել։ Այսօր Վրաստանում արձանագրվել են նոր կորոնավիրուսով վարակման 3897 դեպք, այս մասին հաղորդում է կառավարության կողմից ստեղծված հատուկ կայքէջը։ Մեր համակարգակցիներին խորհուրդ է տրվում զերծ մնալ մասսայական հավաքներից, պահպանել սոցիալական հեռավորությունը և կրել շնչադիմակներ։ Այս պահի դրությամբ Վրաստանում հաստատված է նոր կորոնավարակի 194900 դեպք, ապաքինվել է ևս 3105 քաղաքացի և նրանց ընդհանուր թիվը կազմում է 164786։ Կորոնավարակից երկրում մահացել է ևս 4 մարտ, մահերի ընդհանուր թիվը կազմում է 1883, կարանտինային ռեժիմում է 969 մարտ, ստացիոնար հսկողության տակ է 6710 քաղաքացի, COVID հյուրանոցներում 2734-ը։ 3 դեկտեմբերի 14-ին Վրաստանում հաստատվել էր կորոնավիրուսային հիվանդության 1337 նոր դեպք, ապաքինվել էր 3498 քաղաքացի։ Կորոնավիրուսի տարածման պատկերը ըստ շրջանների հետևյալն է. Թբիլիսի 1461, Աջարիա 263, Իմերետի 646, Քվեմոքարտլի 245, Շիտակարտլի 262, Գուրիա 100, Սամեգրելո Զեմոս Վանետի 404, Կախեթի 254, Մծղեթամթյանետի 90, Ռաջալեչխումը և Քվեմոս Վանետի 26, Սամսխեջավախքում այսօր արձանագրվել է 86 նոր դեպք, այստեղից Ատիգենյում գրանցվել է 20-ը, Ախացխայում 19-ը, Բորժումում 36-ը, Ասպինդայում 8-ը, Ախաքալաքում կա գրանցված 2 դեպք, իսկ Նինոցպինդայում 1։ Վրաստանի ներքին գործերի նախարարության տեղեկատվությամբ իրավապահ մարմինների կողմից կատարած մոնիտորինգի հետևանքով վերջին 24 ժամում երկրում բացահայտվել է սահմանափակումների կանոնակարգի խախտման 863 դեպք։ Վրաստանի ներքին գործերի նախարարությունը շարունակում է խիստ պատճամիջոցները գիշերային արգելված ժամերին դրսում տեղաշարժվողների և COVID-ով պայմանավորված այլ արգելքների պահանջներին չենթարկվող քաղաքացիների նկատմամբ։ Նախորդ գիշերվա ընթացքում տուգանվել է 863 մարդ, 784-ը տուգանվել է 20 լարիով դիմակ կրելու պահանջն անտեսելու համար, իսկ 79 մարդ տուգանվել է կարանտինի կարգը խախտելու համար, նրանչարկում է նաև պարետային ժամը խախտողները, այս դեպքում տուգանքը 2000 լարի է։ Վրաստանի էկոնոմիկայի և գայուն զարգացման նախարարի ժամանակավոր պաշտոնակատար Նաթիա Թուրանավայի խոսքերով փետրվարից Վրաստանում նախատեսվում է միջազգային չվերթների արգելքի համար։ Ըստ Թուրանավայի, չնայած պանդեմիային, նախարարության կողմից իրականացվող ենթակառուցվածքային ծրագրերը կանգ չեն առել, այդ թվում նաև օդանավակայանների ընդլայնման ծրագրերը։ Վերջնական փուլում է Քութայիսի և Բաթումի միջազգային օդանավակայանների ընդլայնումը, և մենք ծրագրում ենք հանել փաստացի գրեթե բոլոր սահմանափակումները, արդեն փետրվարից ենթակառուցվածքները պատրաստ կլինեն սպասարկել ուղևորներին ու հյուրեր ընդունել, ասել է նախարարի ժամանակավոր պաշտոնակատար Թուրանավան։
Ամբատներով ջավախքի աբուլ գյուղից հերոս Տիգրան Շաշիկյանը այսօր կդառնա 20 տարեկան։ Տիգրան Շաշիկյանը ծնվել է 2000 թվականի նախալքալակում, այնուհետև ընտանիքի հետ տեղափոխվել է Երևան, սովորել է Անանյա Շիրակացու անվան ճեմարանում, ապա ընդունվել է հայ-ռուսական սլավոնական համալսարանի մաթեմատիկայի և ինֆորմատիկայի ֆակուլտետ։ Ուսանող Տիգրանը զորակոչվել է հայոց բանակ, պարտադիր զինվորական ծառայության ավարտին մնացել էր 3 ամիս, սակայն սեպտեմբերի 27-ին սկսված պատերազմը խլեց նաև Տիգրանի կյանքը։ Տիգրանը թաղված է Երևանում, դեկտեմբերի 15-ին մեր հերոսը կդառնա 20 տարեկան։ Աբուլ գյուղում Տիգրանի քրոջ Մարինե Խոցանյանի նախաձեռնությամբ ի հիշատակ Տիգրանի մեծարման ցերեկույթ տեղի ունեցավ։ Աբուլի դպրոցականները հարգեցին իրենց համագյուղացու հիշատակը, որն հայրենասիրության և հերոսության ամենավառ օրինակն է իրենց համար։ 3 Ադրբեջանը եւ Հայաստանը փոխանակվել են գերիներով։ Այս մասին Մամլոասուլիսին հայտարարել է Լեռնային Ղարաբաղում ռուսական կողմի ներկայացուցիչ գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովը։ Մուրադովի խոսքով գերիների փոխանակումն իրականացվել է Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի առաջնորդների նոյեմբերի 9-ին կնքված պայմանագրի հիման վրա, բոլորը բոլորով սկզբունքով։ Մասնավորապես ադրբեջանական կողմին է փոխանցվել 12 մարդ, հայկական կողմին 44-ը։ Հայաստանի փոխվարչապետ Տիգրան Ավինյանը Facebook սոցիալական ցանցում հաստատել է, որ Հայաստան ռուսական կողմի ներկայացուցիչների միջնորդ Ռուսաստան վերադարձավ 44 քաղաքացի։ Ավինյանի խոսքով վերադարձել են անգերիները, որոնց գերեվարումը հաստատված էր Ադրբեջանի և Կարմիր Խաչի կողմից։ Ինչպես նշել է Ավինյանը, մնացած գերիների բացահայտման և վերադարձի գործընթացը շարունակվում է։ Գերիների փոխանակման փաստը հաստատում է նաև Ադրբեջանի պետական անվտանգության ծառայությունը։ Օբյեկտիվի համար այսքանն էին, առանձնացրել խաղաղ և առողջ մնացեք, կհանդիպենք։